Գյումրիում տեղական ինքնակառավարման ընտրությունների համար քարոզարշավին մասնակցող ընդդիմադիր որոշ ուժեր գյումրեցիներին իրենց ծրագիրը ներկայացնելու փոխարեն կարծես այլ ճանապարհ են ընտրել։ Թող ինձանից վախենան, իրանք թող ինձանից վախենան, տագը բան չի մնացել, աշխարհի վերջն է, իրանք կոնկրետի թող ինձանից այն կյանքում վախենան։ Օրինակ, Կոմունիստական կուսակցության ցուցակի առաջին համարը Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանը հայտարարում է, եթե ինքը չհաղթի, ապա ռուսներին Գյումրիից քշելու են եւ բերելու են թուրքերին։ Իսկ իմ հզոր համայնք կուսակցության քաղաքապետի թեկնածուն Սերժ Սարգսյանի փեսայի անդավաճան ընկերն ու հանրապետականի կողմից հովանավորվող Ռուբեն Մխիթարյանը հայտարարել է, թե Գյումրու քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողքին կանգնածները ադրբեջանցիներն ու թուրքերն են։ Շիրակի մարզպետ Դավիթ Արուշանյանը, որը վերջին օրերին ակտիվ մասնակցում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության քաղաքապետի թեկնածու Սարիկ Մինասյանի քարոզարշավին, Հայկական ժամանակի հետ զրույցում զարմանում է, ում նկատի ունի Մխիթարյանը, այն գյումրեցիներին, որոնց մեծ մասը 2021 թվականի խորհրդարանական ընտրություններին ընտրել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Ում են վիրավորում իրենք։ Սարիկ Մինասյանի թիմին, մեր թիմին, դեմոկրատները պատերով են տվել, բոլոր են նրանք, ովքեր որ փորձում են պիտակավորել գյումրեցիներին, այլ բառ չեմ ուզում օգտագործել, որոնք փորձում են պիտակավորել գյումրեցիներին, որոնք փորձում են պիտակավորել մեզ։ 31 կա, թող հստակ գիտենան, կա մարտի 31, եւ մարտի 31-ին բոլորս դուրս են գալու քաղաք ու նայենք իրար աշխարհի մեջ։ Թող ես իմ խոսքերը չհամարեն ու չվերագրեն որպես բառնալիք, ես իմ խոսքերը ուղղակի վերագրեն որպես կոչ, որ մնանք բարոյական սահմաններում եւ 31-ին դուրս գալուց փողոց չհամաչենք իրար աշխարհի մեջ նայելուց։ Վերջինս շեշտում է, որևէ մեկը թող չփորձի գյումրեցիների հետ նմանատիպ բառամթերքով խոսել, իսկ այն, որ այս վարքով տվյալ ուժերը նպատակ ունեն սադրելու քարոզարշավի ընթացքը, Արուշանյանը չի հերքում։ Այո, բնականաբար, նա առաջինը գոհն է բաղավում, բռնեք գողին, այդ հնու ձեգա ասացվածք է, ասենք պիտակավորելով մեզի մտածում են, թե իրան պիտակները դուրս է գալու վերեք։ Այդ պիտակները տալուց առաջ թող մտածեն, որ ուժելի որ նախագահների մեջքին կան, դա ով է իրանց մեջքին կանգնա, թող հստակ գիտակցեն, հասկանան անցած ճանապարհն ու եղած արած գործերը թող ֆիքսեն, հետո նոր պիտակավորեն։ Այդ պիտակավորումները հենց դրա համար է առաջնային եւ երկրորդը, այո, քաղաքը տանում են ցնցումների, որը յուրաքանչյուր վիրավորանք անպատասխան չի մնալու, յուրաքանչյուր խոսք ուժ անպատասխան չի մնալու։ Ըստ նրա, այս բառամթերքը գալիս է նաև նրանից, որ այդ ուժերը գյումրեցիներին որևէ ասելիք չունեն։ Ինչ է բերել մեր քաղաքական 26 թվականի ընտրությունները մտածում։ Այդ ընտրությունները Գյումրեցու մասին է, այդ ընտրությունները Գյումրու մասին է։ Իմաստը ո՞րն է, գիտեք իմաստը, հասկանում եք, բայց ուր եք տանում այս քաղաքը չեք ցնցումների տանում, չեք երիտասարդների իրար դեմ հանում։ Չի հնարավոր չէ Գյումրեցուն հարիր բառապաշար օգտագործել, հնարավոր չէ խոսել նախընտրական ծրագիր, չունի նախընտրական ծրագիր, չունեն ասելու բան Գյումրեցուն։ Այստեղից հենց երևում է յուրաքանչյուր քաղաքացու, յուրաքանչյուր տեխնատուի նախ բանանը։ Վերջնակետը, մեր վերջնակետը Գյումրին է, բայց վերջնակետի համար զարգացման ծրագիր ունենք, վերջնակետի համար առանց աշխատանք ունենք, անվելիք աշխատանք ունենք, իսկ այն մարդկանց վերջնակետը 26 թվականի ընտրություններ Գյումրին իրանք ստանապես հետաքրքիր չէ։ Դրա համար էլ այդ բառամթերքն են օգտագործում, դրա համար այդ պիտակավորումն են տալիս, դրա համար ստանում են հրահրում են բախումներ ու այն լարված իրավիճակը, որը քաղաքում փորձում են ստեղծել։ Մենք ել եմ ասում, չենք տրվում այդ սադրանքներին, գյումրեցիները շատ լավ հասկանում են այդ ամեն ինչը, այդ ամեն ինչը աշխատելու է իրանց դեմ։ Ու որևիցե մեկը չփորձի գյումրեցիներին վիրավորել, որևիցե մեկը չփորձի մեր թիմին կամ մեր տեխնատուին վիրավորել։ Այդ ամեն ինչը անպատասխան չի մնալու։ Լռությունը չի նշանակում հանդուրժողականություն։ Շիրակի մարզպետը հիշեցնում է, որ Գյումրու բոլոր ընտրություններում այս ուժերը մերժվել են, սպասվող ընտրություններին էլ նույն պատկերն է լինելու։ Գյումրեցու մոտ ոչ փողն է աշխատում, ոչ էլ բարեկամի հորդորը, վստահ է նա։ Հիշողությունը, մեր հիշողությունը շատ թույլ չէ։ Գյումրեցին ընտրություն կատարելու չի կատարում պայի ազդեցության տակ, բարեկամի հարևանի հորդորով կամ այլ անօրինական միջոցներով։
ժամանակին էլ շատ ոչոսներ են փորձել օգտագործել, հեչ ժամանակ չի աշխատել Գյումրեցու վրա։ Այդ ամեն ինչը ոչ փող բաժնելը, ոչ ստիպելը, ոչ էլ քեթիկ նկարելը։ Ամի Գյումրեցին հստակ գիտի ինքը ինչ է անելու, որովհետև յուրաքանչյուր որոշում կայացնելուց առաջ երկար վերլուծություն է անում Գյումրեցին։ Հենց այդ հստակ վերլուծության հիման վրա Դավիթ Արուշանյանը վստահում է մարտի 30-ին Գյումրեցու ընտրությանը։ Ես վստահ եմ Գյումրեցու խոհեմության վրա, վերլուծական ունակությունների վրա եւ ապագայի տեսլականի վրա։ Գյումրեցին միշտ ուզեցել է լավ ապրի, Գյումրեցին միշտ ամեն ինչ արել է, որ լավ ապրի, ու քաղաքապետի ընտրությունները եւս մեկ քայլ է իրենց կյանքի որակի փոփոխության։ Եվ նման որոշում կայացնելուց առաջ շատ երկար մտածում ու հաշվարկում են մեր գյումրեցիները։ Եվ ես վստահում եմ գյումրեցանց որոշման վրա, որ իրանք ամսի 30-ին ճիշտ ընտրություն են կատարելու եւ ընտրեն համար մեկ քվեատերտիկը մեր տարիքին, իրենց տարիքին։